Հաղամասին վերևից նայեց, ոչտով մի կողզով բարձրաձաններով տեղ ընկած լիներ։ Դոմիկները տհաճ են, տարբեր խույն, տարբեր ձև, ամեն օր այս տեսնում մասը երջանիկ չի եղնում։ Մեր համար երջանկությունը պահ է։ Երիտասարդ եմ, աշխատել եմ, գործում սպահել եմ, շատ լավ օրեր էլ անցել է, բայց հիմա ինչ օր եմ ունենալ։ 72 տարեկան կնեք եմ ինչ բանը չեմ, դեսի կյանքից բան չեմ ասկանում է։ Տրանս վրա է դերի հարևանը, մի բարի կյանի կանչի թեշկենի, հարի ինձ է օգնի։ Ով այն դի պրկել, ով այն դի օգնել, ինձ ավոր հարը բաբրում է։ Ոչ վարելիք ունեիք, ոչ ուտելիք ունեիք, հաշմանտան որ պերեխեք են, ես էլ մենա թոշագարում ասեմ ես պայլ է երեխեքիք, ոչ դու կարան ունիք, կանդ է ձայկեց դրա, դու կան քանի ձայկեց ապել է շիպրով եք տասկե, դու հտել է, թապել է, քանի աբոյ կպտրեցին, ոգար թապարտորեր է կճատան անդրին վաղտը։ Երի կերի, նա պանչտո։ Որվա անտացք են ասման ծար ծուղ, կանդար դոմիկներ տեղից բերում ճաղտմ եմ, որվա անտացք է ինձի։ Մեկե իմ հանգիցնեմ Բավն եմ կսրս, ինչոր շիշ է վազերն եմ, ինչոր ասել եմ մասկանցիք սիրով, ես կյանքում եմ հավուշ մասկանցիք եմ, չեմ ուզե շետվիտ, աղի պարեկավում, չիլիս ինչի, կմդավեն մասիկահան եմ եգել երեղի պանք ուզեց, երեղի պանք ուզեց